աղջիկներ ջան, այսօրվա վիդեոն սկսում ենք այսպես, պատրաստվում ենք դպրոցին, երեք աշխատանքից հետո գրենական պիտույքների մի մասը գնել ենք, այսօր էլի մնացածը պիտի գնանք գնենք, ցույց կտամ ինչպես է խանութներ, ինչ է կատարվում, մարդիկ իրենց ցուցակներով, ցուցակները հա այսպիսին են մեզ տալիս, ներկայացնում են, թե ինչ է անհրաժեշտ մյուս տարվա համար, և ծնողը ցուցակով գնում ամեն տետրից, ամեն գրիչից, ամեն ինչից, մի խոսքով գնում այնքան, ինչքան որ իրենք են ուզում, իհարկե էստեղ նշվում է, որ բաներ կան տարվա ընթացքում կարող է պետ լինի ավելացնել կամ թարմացնել, այդպես։ Հիմա ինչ ենք գնել, ուրեմն էստեղ Հովանեսի և Ֆրիդայի համար անհրաժեշտ, Ֆրիդային չնայած շատ-շատ բաներ կա չեն վերցրել, որովհետև տետրի չափս, այնտեղ թղթեր, այստեղ շատ դե թղթեր են օգտագործում գրում, հետո թղթերը, հիմա ցույց տամ, թղթերը դնում են, ահա այսպիսի, չգիտեմ ոնց է հայերեն, այսպիսի թափանցիկ բաների մեջ, այսպես, դրա համար չեմ վերցրել, այստեղ կա 160 view է կոչում, 120 view, կա 120, 180, մի խոշքը բարակից մինչև հաստ կա, դրա համար Ֆրիդային բաներ կա, որ չեմ վերցրել, բայց դեն թանուր գիտենք ինչ է, համել անցյալ տարիներից գնված ասենք գրենական պիտույքներից մնացել է, բայց որ Հովանեսը գնում է քոլեջ, դրա համար բաներ կա, որ այսպես վերցրել եմ, որպեսզի հետո հանգիստ լինեն կամ հետո կարողա եւ չճարվի, բաներ կա վերջացած լինի, մի խոսքով դες սրանք կանոններ են, հա այստեղ ուրեմն դասա ցուցակը, չէ դասա ցուցակը չէ, թե երեխան ինչ առաջադրանք ունի հաջորդ օրվա համար, այսպիսի բաներ են օգտագործում եւ ամեն օր նշում են, թե հաջորդ օրվա համար կամ մի քանի օր հետո ինչ պետք է, ինչի համար պետք է պատրաստեն, այսպես օրերով, տեսեք 27-ը սամդի շաբաթան, շաբաթը դեմես պետք չի, ուրբաթոր, հոկտեմբեր, այդպես մի խոսքով ամիս ամիս օրոր գրված նշված է, որպեսի երեխան կարողանա նշի, թե հաջորդ օրվա համար ինչ է իրեն անհրաժեշտ, այստեղ նաև ընթացքում դատարկ էսպիսի էջեր է լինում, որպեսի ինչ-որ գրառումներ ունեն կատարեն, սրանք անեկդոտներ են երեխայի համար զբաղվելու համար, նայած ինչպիսի աժունդա, աժունդային էստեղ ասում, աժունդա ինչ կազմ ունի, մի խոսքով, այսպես էս էլի դատարկ էջեր, այնտեղ էլի, մի խոսքով այսպես, Հովանեսինը հիմա տեսնեմ ուրեմ, դրա սա Ֆրիդայինն է այս մի աժոնդան, մի խոսքով ինչ ենք ձեռք բերել, սա ճիշտ ասած սխալվել եմ, տետրի չափսը նոր, որ ցուցակը նայում էին, տեսան, որ չէ, մեզ այստեղ ես վերցրել եմ 21-29-ը, մեզ պետք է 24-32-ը, երեք երևի հոգնած կամ այդքան ցուցակից գլուխ չես անում, այստեղ ամեն մի առարկայի համար մաթեմատիկա, պատմություն, անգլերեն, մի խոսքով մյուս բաների համար, ամեն մի առարկայի համար նշում էր ինչքան տետր, ինչքան ինչ թուղթ եւ այլն, դրա համար երևի խառնել եմ ընթացքում, չգիտեմ խի այս թղթերի հետ եմ խառնել, երևի դրա համար սա եմ վերցրել, մի խոսքով աղը կտանեմ, հետ կտամ, տեղը ուրիշ բան կվերցնեմ կամ մի խոսքով տենց հետ պետք է դրվի սա, ուրեմն կանոններ ենք ձեռք բերել, սրանք էտիկետներ են այսպես, կպցնում ես տետրի վրա, երեխայի անունը գրում ես վրան, որպեսի դասարանում չխառնվի, հիմա ցույց տամ, ահա այսպիսի մի բաներ են, սա արդեն կպցրած կա, այսպես կպցնում ես տետրի վրան ու երեխայի անունը գրում ես, որպեսի դասարանում ուսուցչի համար հեշտ լինի, սա այդպես, սա ասեցի աժունդայա, գույնավոր գրիչներ են, այստեղ կարմիր գրիչը նոր հանեցի, որ նշումներ անեմ, ինչ եմ գնել, ինչ եմ մնացել է, այսպես գույնավոր գրիչներ են ուզում, 4 գույն անի, պարտադիր տանում են, բայց դե շատը իհարկե կապույտ գրիչն են օգտագործում, կարմիրը սխալներն ուղելու համար է, կանաչը օգտագործում է երեխան ինքը, որ
ճիշտ տարբերակը գրի կամ ինչ որ նշումներ անի, որ աչքի համար ոնց որ ավելի լավ երևացող լինի։ Կանաչը մեծ մասամբ տես բաների համար օգտագործում, ծևը չեմ նկատել, էլի սովորական գրելու համար երբեք օգտագործեն, բայց այդքան չեմ նկատել ծև օգտագործեն։ Մի խոսքով էսպիսի կանոն, հա մեկ էլ էսպիսի բան եմ գնել, չգիտեմ տեղյակ եք թե ոչ, թարց եմ բռնել, սա էլ ուրեմն գրի չա, այստեղ նույնիսկ ցույց է տալիս, որ գրածդ կարող ես ջնջել, ես հետևի ես այս ռեզինի նման ինչ-որ պլաստիկ, ինչ-որ բան կա, կաուչուկային, ես էլ իրա միջուկն են, այսպիսի բան եմ վերցրել, մանավանդ առաջի դասանի համար, այսինքն նախնական այսպիսի բաներով են երեխաները գրում, որ սխալ գրեն, թեք գրեն եւ այլն ջնջեն, իսկ հետո արդեն ըստ նախասիրության կամ սա կամ սովորական գրիչներ են օգտագործում։ Այսպես Հովանեսին նաեւ կարգին էին ուզել, այսպես մատիտով իրենք ունեին անցյալ տարի, որ գնել էի, բայց այն որ փոքր մատիտներ են դնում դրանից էր, իսկ այս տարի այսպես էին ուզել, մատիտը մեջը դրվի, դրա համար վերցրեցին։ Սա ուրեմն երևի ծանոթ է շատերիդ, սպիտակ նյութա մեջը, եթե սխալ բան ես գրում, հես վրան սպիտակով ջնջում ես, 1-2 վայրկյան հետո չորանում է եւ դու ինքդ քո ուզած, ասենք բառը տառը, եթե սխալ ես արել, ուղում ես կատարում։ Սա այսպես սոսին ձեն վերցրել, այսպես բատոններով, այսինքն ինքը 4 սոսինձներ են, այսպես էլ սա մատիտներ են ուզել, պարտադիր համարյա ամեն տարի համատիտ, համ ֆլոմաստեր, ոնց էր հայերեն, մի խոսքով ֆլոմաստեր օգտագործել են, այս տարի միայն մատիտ էին ուզել, երկուսն էլ վերցրեցի։ Հովանեսին 12 հատանոց գույնանոցն էին ուզել, բայց Ֆրիդային 18-ը վերցրեցի, չգիտեմ այդպես, հա, սա էլ են շատ օգտագործում, ուրեմն չգիտեմ ոնց այլի հայերեն, որովհետև առաջ այսպիսի բան չի եղել, այստեղ ենք օգտագործում։ Սա էլ բառը նախադասությունը նշում ես այս գույներով, ինքը թափանցիկ, ասենք վարդագույնա, թափանցիկ դեղինա, քո գրածը դերևում է, այնքան որ տեքստի մեջ տվյալ հատվածը ավելին աչքին երևացող է լինում, ավելի օգտակար է, ես կասեի, որ ինչ-որ մի բաներ նշես կամ հետո հետագայում ինչ-որ բառ գաբարակապակցություն նախադասություն ես ուզում տեքստի մեջ գտնես, հեշտ է։ Մի խոսքով ամենքին մեկ հատ գրի, սա Ֆրիդայի գրչատուպն է, դե գրչատուպ, այդպես կարկին, մարկին, ամեն ինչը սրա մեջ է դրվում, մատիտ բան։ Սրանք այսպիսի տետրեր են սևագրության համար, հա, տեսեք, այստեղ տետրերն ուրեմն այսպիսի գծերով են լինում, քառակուսի, նաև մոտիկից ցույց տամ, մանր այսպես գծերել կա, կարելի ասել ավելի հեշտ է ճիշտ ու հավասար գրելու համար, որ կարող ես գծերը վերցնել եւ գրել, ավելի լավ կերևա, էլի ունեմ, դրա համար երկուսն եմ վերցրել, ընթացքում չնայած սենց բաներ ընթացքում էլ եմ վաճառում, դրա համար տենց շատ ուշադրություն չդարձրեցի, այնտեղ մի երկու բան կա, որ այստեղ այդպես է, խանութներում չի լինում։ Մի խոսքով, հա, ես տետրի կազմը վերցրել եմ 24-32, ուրաստի սխալվել եմ, բայց տետրը չեմ վերցրել, հիմա այսօր պիտի գնանք, սրա տետրերն էլ վերցնենք, ասեցին գնենք, թող պատրաստ լինի, որ հետագայում այդպես հանգիստ լինենք, որ գնված է, որ աշխատում ենք, ժամանակաղա չլինի, կամ եկ ուրիս ծրագրեր առաջանան ընթացքում, հյուր գնալ, գալ, մի խոսքով։ Կարծես այսպես ուրեմն արտադրող նիմանա, թե քանի հատ ատվյալ պետք ու հենց մեզ 5 հատ էր պետք, հետաքրքիրն է, որ գնել եմ, նոր նայ, հաշվեցի, որ տեսա 5 հատ ա պետք, հենց 5 հատ էլ այսպես վաճառում են, հիմա այսօր պիտի գնանք տետրը սրա ձեռք բերենք։ Սա ուրեմն այս, չգիտեմ հայերեն ոնց են ասում, դրա համար այսպես թղթերի համար նախատեսված, արդեն սրանից երևաց, որ այսպիսի թղթերի համար է, հիմա ցույց տամ, նայեք, ես հենց ես արդեն իր անցքերն էլ արված է, այսպես որպեսի երեխաները թղթերը տեղադրեն, իրանց աշխատանքները կատարված արդեն տեղադրեն,
Սրանք ուրեմն գնել եմ ամեն մի այնտեղ առարկա կար 100 հատով էր ուզում, 10 հատով էր ուզում, ստուգական աշխատանքներ, այնտեղի աշխատանքների համար ես գնացի 300 հատ, որպեսզի հետագայում էլ պետք լինի ունենանք։ Կոչվում է ֆեյսամպլ, այսինքն մի հատանոց այսպես թերթիկներ, որ փոքրինք 1-1 հատով կլինի։ Գնել եմ նաև այսպիսինը, սրանից էլ շատ ուզում, ուրեմն 300 էջանոցա, երկու հատ գնեցի, ասեցի հետագայում էլ պետքա, չլինի մյուս տարի կօգտագործեն, եթե ավելանա էլ։ Սա ուրեմն այսպես բացվում, փակվում է, հա, այսինքն գալիս է երկու լիստանոցա ինքը, այստեղից կպած է ինքը, կլորոտը, տեսակ երևում է, ինքը բացվում, փակվում է։ Մի խոսքով, նաև կան էլի այսպիսի բաներ էլ, պողթվյուներ են կոչվում, առաջադրանք էլի է թղթերը, որ գրյուն վերջացնում են, կամ այնտեղ կա ուսուցիչը թղթեր է տալիս, արդեն կեսը նկարներով, կեսը ասենք տեքստը կա, այնտեղ հարցեր է տալիս, հետո տողերը կա, երեխաները պատասխանեն։ Մի խոսքով, հա, այսպիսի բաներ էլ պետք լինում, երկուսից էլ ուզել են, ունեինք ճիշտն ասած, որովհետև ասեցի արդեն լինում է մի բանից մի քիչ ավել եմ գնում, որպեսզի հետագայում պետք լինի օգտագործեն, սա այդպես կար, հիմա տեսնեմ պետք կգա, կօգտագործեն, չէ, էլի կմնա տանը, որովհետև մեզ էլ այստեղ թղթի երկիր այսպես ասած, շատ էլի թղթեր, դակումենտներ և այլն պետք է գալի, այդպիսի բաները տան համար էլ օգտագործում ես։ Դա անցյալ տարվաննա, չգիտեմ, տեսնենք, եթե պետք կգա, կօգտագործի, չէ, այդպես էլի կմնա մեզ համար։ Սա Հովանեսի անցյալ տարվաննա, այս չգնեցի իրեն այս տարի, որովհետև հեսա արդեն ունի, հենց այլ կօգտագործի, մի հատ էին ուզել, տարիալինում 2-3 հատ են ուզել, գնել ենք, այսպես սա կա արդեն։ Մի խոսքով, այսպես սա էլ մեր գնումները, հիմա որ գնանք խանութ, ցույց կտամ, թե խանութում ինչ տեսականի կա, ինչեր է կատարվում, բոլոր ծնողները ցուցակներով գալիս են, ում ինչ ինչքան պետք է, մատիտ են համեկ է շատ օգտագործում, մատիտներ ունեմ, շատ եմ գնաց եղել անցյալ տարի, ահագին էլ կա էլի, այդպես սև մատիտներ ունեմ, ահագին բաներ կա անցյալ տարվանից, տենց ցուցակիս մեջ այսպես առանձնացրել եմ, ինչ տետրի տեսակ է պետք, 90-96 էջանոց, 48 էջանոց, այստեղ նշել եմ, չափսերը 24-32, բայց էջերը 96-48 էջանոց, մնացածներ այստեղ մինուսով, պլյուսով արդեն որը ձեռք ենք բերել, որը չկա, այդպես պետք է գնանք, նայենք, գնենք ու վերջ, սա էլ այսպես։ Սա էլ ուրեմ երեխաների պայուսակներն է, մի քանի օր առաջ էին գնացել, բայց այդպես որպեսի անթատ վլոգները խանութներով պայմանավորված չլինի, ամեն անգամ չի, որ նկարում ներկայացնում եմ, բայց այսպես մի փոքր վիդեոյով ցույց կտամ, թե ինչ տեսականի, ինչեր կան, հիմա երևի տեսնում եք այս անկյունի վրա, մի խոսքով, այսպես իրենք են ընտրել Ֆրիդան ու Հովանեսը, Ինտերսպորտից գնացինք, վերցրեցինք, մի խոսքով այսպես դարակներով, Ֆրիդային այստեղ է կոչվում, այնտեղից էլի դարակ կա, Հովանեսին այսպես մեծոտ էլի պայուսակնել, հայդեպ այս ցուցակի մեջ նշված էր, որ պայուսակը չպետք է ծանր լինի, որպեսզի երեխան հեշտությամբ կարողանա իր գրինական պիտույտները, եթե անհրաժեշտ է, տուն տանի բերի։ Այսպես էլի դարակներով պայուսակներ ենք վերցրել, հեսա Հովանեսի բանը, Աժոնդան իրեն արդեն գնել էինք, սումկան պայուսակը վերցնելուց, այլ գրչատուպներ հենց պայուսակի հետ էր վերցրել ենք, այս էլ Հովանեսի Աժոնդանը, այսինքն իր առաջադրանքները, որ մի քիչ առաջ Ֆրիդային ներկայացրեցի, այսինքն իր առաջադրանքները պետք է գրի այստեղ ամեն օրվա համար, այսպես։ Մի խոսքով այսքանը, ասեմ առայժմ կհանդիպենք։Գնում ենք մեր գնենական պիտույտների երկրորդ մասի գնմանը, ճիշտ ասած նկարելուց, որ ասեցի դուրս ենք գնանք, գնենք,
չգնացինք, չստացվեց։ Մեզ մոտ է կիրակի օրերը մինչև 12:00-12:30 մեկն այդ որ խանութ, հետո գնացինք, այն ճիշտ ասած ուզեցինք գնանք, բայց գնացինք մեր քաղաքից մի քիչ հեռու մի հատ մեծ սուպերմարկետ կա, Carrefour-ը, բայց փակ էր։ Անցյալ շաբաթ գնացել էինք, բաց էր, շաբաթ գնացինք, փակ էր։ Հիմա այդպես դուրսենք եկել, գնանք այստեղ վերևը մի հատ Leclerc կա, այնտեղից գնանք մեր գնումները կատարենք, խոսքով դուրսենք գալի, եկել, հիմա գնանք այդ գրենական բիթիկների առևտուրն անենք, վերջացնենք։ Մեր մոտ էլ, չգիտեմ երևում ա թե չէ, որ գետինը թացավ, անձրև եկավ մի երկու ժամով, ինչ հավեսին հով ա, այնպես էին կարոտել սրան, այդ շոքերից, մամոդ ես վերջերս, նենց շոք արեց մի անգամից, մի շաբաթ, կանիկյուլ, ինքը տապահավոր շոք, հիմա տենց ոչ ինչ լավա, ու համ էլ ծովում իմ մոտ բնակողները կիմանան, որ երբ որ շոք անում, հետո խոնավա օդը լինում և այլն մի քիչ դժվար լինում, բայց դե հիմա ոչինչ։ Հիմա այդպես սպասում ենք լուսին, որ գնանք։ Ես էլ մերոնք են, ինչպես մի զբաղում են, խաղեր են խաղում, միջև կհասնենք, կամ միջև ավտոբուսը կգա։ Հովանես տեսա, հեռախոսը դիր գրպանդ։ Լավ, մի խոսքով մեր բուսը կա, գնանք։ Մամա, որ բուսի մեն ձեք ու մեն ինձ ես տարում։ Բայց մենք հասնում ենք, շատ հեռու չեն գնում։ Իմ աղջիկիս դիկողնից վերջը, այն որ խանութ էին գնացել, այնտեղից ենք գնել։ Չէ։ Չիտիզս, արդեն երկարաթե բակցրեցի, որտեղ ցրտոտ էր։ Այսքան կես Leclerc-ը։ Անձրևա կարտկտում, հասանք ստեղ նախորդ վլոգից էլ, հելը մերոնց, նախորդ վլոգից էլ ոնց հասկացակ, պատրաստվում ենք դպրոցին, նախորդ և այս վլոգը նվիրվածա մեր դպրոցի պատրաստվելուն, չնայած այդ մի խանութով չբավարարվեցինք, էդի այսպես ասած ռեկլամներ, գովազներ, էլի խանութներ են գնացել, այդպես արդեն մի 3-4 խանութ գնացել ենք, բայց դե ոչ բոլորն եմ նկարում, որպեսի այդպես խանութներ չլինի ու հետա անհետաքրքիր չլինի։ Սլավուղակի գրենական պիտույքներ, գրքերին վերաբերյալեր, դրա համար ասեցի նկարեմ, կիսվեմ։ Մի խոսքով անձրև ա գալիս, մենք էլ ոնցիկ չվերցրեցինք, մտածեցինք էլ չի գա։ Մերոնք վազեցին, չթրջվեն։ Սիրու կաշկա, արի։ Սպասի միատ են բանելիս կաշենք, որ դնենք վրան։ Հիս, ոյ է վազի։ Սեպասի վի պաղելա։ Լավ բեր։ Ես են թկեցենք։ Գնացինք, կշի դե։ Եսի ոսկեղենի բաժիննա, չիշնացած Քրիստինես ծնունն ամսի 3-ին, ականջող եմ խնդրում իր համար, բայց չգիտեմ, ես նուր բան եմ ուզում, հելը սպասեք մանկական բաժինը տեսնենք որ տեղա, ասնանք չի, հական ես տեղ եմ պահեմ գները նայեք, 750, սա ուրեմը 750 միլինա, գները եսպիսին են, ասպես դանդաղ պահեմ նայեք, ասպես, ես մուսը չի նշրած, բայց էլ երևի էլի 750 նա։ Այստեղ ավելի շուտ նուրբ, այսպես բարակոտ գործեր են, այդպես աշխատանքներ են ներկայացվում, վաճառվում, ավելի շատ աշխատանքի գինն են իրենք գնահատում և վաճառվում, քան թե գրամով։ Սրանք էլ այսպես բիժուներ են, հենց ինքը բիժու, խոսքով այսպես, հիմա արագանցնեմ, թե ինչեր ունեն, այստեղ էլ չկային ինչ խնդրում են,
ինձ մանկական ականջող էր պետք։ Մտարպես այս տիպի հասարակ մի բան եմ ուզում, բայց ունեցել են դրանից, հատ-հայ կորցրել են։ Քանի հատ ականջող ունեցել են մեր աղջիկները, թայրը կորցրել են, հիմա այնպիսին եմ ուզում վերցնեմ, կամ կլոր, հասարակ կլոր լինի, կամ էլ հետևը փռալով փակովի։ Ֆրիդային այդպիսին ենք վերցրել, ոչ քանի տարի այլ չի կորցնում, չի ընկնում ականջներից։ Դե ինչքան մենք ենք առեկամ նվեր են ստացել, բոլորը կորցրել են թայրը։ Հասա, տեսեք փոքր, բայց ի՞նչ անել, անանաս ա ոնց որ, 67 եվրո, հա, ոնց որ անանաս ա նկարել։ Նայն ուրիշ չկա։ Հասա, այստեղ մանկական տարբեր-տարբեր բաներ կան, հենա, այսպես, հիմա խնդրեմ, անջատեմ կամերան, մի հատ հարցնեմ, տեսնամ այն ինչ ուզում եմ ունեն, թե ոչ, ցեմ առայժմ։ Այս փոքր խաչերն ինչքան լավն են, քարերով, նոր։ Այստեղ էլ կուլոններ են, հրեշտակներ, այդպես։ Սանքերը ինչ-որ կենթանիներ են, մի խոսքով, այսպես։ Սիրուն թիթը, բուճուր թիթից բաներ կան, են կողներ կա, սիրուն։ Սրանքել է սիրունները, ծաղիկներ, սրտիկներ, ռոզվի սիրուն թիթից աղջիկա բաներ են։ Տեսնամ, բայց հետևը ինպես շրուպին մանա, ֆռացնելով։ Նա թե սովորական, որովհետև սովորականները մերոնք կորցնում են, այ զատիկներն էլ ա սիրուն, հեսա։ Հուսքով էլ մի հատ տեսնամ, հիմա զբաղված են։ Ահա բուտիկը ընտրեցին, գնեցին, տանը ցույց կտամ, այսինքն ընդհանուր նվերները ցույց կտամ, ինչ եմ գնել, հետո մեկ այլ բլոգի ժամանակ, այն խոսքով, այսպես։ Հիմա մի հատ մազի ներկել նայենք, ճիշտ ասած մազի ներկերը միշտ այդ փոփ այդ վարսավիդների համար նախատեսված, այդ պրոֆեսիոնալ խանութից են գնում, բայց այդ կովիդի պատճառով փոխեցի, այստեղից եմ վերցնում։ Մի խոսքով հիմա այսպես սովորական սուպերմարկետից են գնում, առաջ թե չեն տեղից էի գնում, բացեր ավելի մազերիս գույնը, բայց հետո այս կովիդի պատճառով փակվեց, տրիկ փոխվեց, կորեց մազերիս գույնը, տարբեր բաներ փորձեցի, մի խոսքով հիմա մի քիչ հովերն են գնի, ուզում եմ նորից գնամ, վերականգնեմ, մի քիչ փոխեմ մազերիս գույնը, հիմա վերցնենք, պետք մազիկներ կա պետք թարմացնելու համար, վերցնենք, սա էլ շարժվենք առաջ։ Այս վերջի անգամ այս սրանցից էի վերցրել, բավականին լավ էր ու մազերը փափուկ պահեց, երևի էլի սրանցից կընտրեմ, բայց չեմ հիշում որ համար, նրա այսինց ամեն անգամ գնում եմ ու մոռանում թե որն էի վերցրել։ Հոսքով ընտրենք, շարժվենք առաջ։ Այս էլ մեր խանութներում, այսպես ցույց տամ, այսպես դետները, որոնք որ շատ են վաճառվում, այսպես հենց արկղներով են դրել, որոնք որ շատ են պետք, թե չէ այսպես հարկերով էլ դրված է, մարդիկ իրենց աշխատանքային գրասենյակային այդ գործերի համար էլ այստեղից են ձեռք բերում, իհարկե դպրոցի համար էլ, մի խոսքով այսպես տարբեր-տարբեր թեմաներով, տարբեր չափսերի, ձևերի, նայած որ դպրոցը, որ ուսումնական հաստատությունը ինչա պահանջում, քոլեջը, լիցեյը, մի խոսքով։ Սա էլ գրչատուփերի տեսականին ա, այսպես տարբեր ու պայուսակներով, մերոնք արդեն ունեն պայուսակ ու գրչատուփ, ուրիշ խանութից գնեցինք, բայց գնել ենք, Քրիստինեին նոր պայուսակ չենք գտել, չնայած անցյալ տարի մի ամիս էլ չկար, վերջացրել էր, նորը գնել էի, բայց դա։ Ստեղ էլ այսպես թիթիզություններ ա, թիթիզ միթիզ բաներ էլ եմ վաճառում, բայց սրանք այդքան պիտանի չեն, այնքան որ իսկական թիթիզություն էլ, հա, սրանք էլ բացատրական բառարաններն են, լաղույսները, համարի ամեն դասարանում, համենայն դեպս մինչև հիմա, մինչև քոլեջ, երեխաներից պարտադրել են, ուզել են, տենց ամեն մեկին իրա տարիքային կա, այսպես 7-ից 11 կամ ավելի փոքր էլ կա,
Շիո, ասեմ, դու մի խոսքով, այսպես փոքր կամ մեծ չափսերով մերոնք որ ունեն բոլորի համար էլ գնել ենք իրենց տարիքայինները, արդեն 2-3 հատ են գնաց։ Մի խոսքով։ Այսպես հիմա անջատեմ կամերան, ընտրենք այն ինչ մեզ պետք է, ցուցակս հանեմ ու սկսենք ընտրություն կատարել։ Այսքանը։ Ինձ ուրեմն մեծ մասամբ մնացել է տետրերը վերցնեմ, այստեղ տետրեր տեսամ, ինձ հենց այս տետրերից հենց 5 հատ էլ պետք է, 24-32-96 էջանոց, հենց սա էլ կվերցնեմ երևի 5 հատը, արժե 5-90, սա վերցնեմ, սրանցից կոպի դուբուլ, սրանցից վերցրել եմ արդեն, սա հրոյս ամպուլն էլ եմ վերցրել, հիմա ինձ մնաց տետրերից 24-32 չա, բայց 48 էջանոցը գտնեմ, մյուս 7-8 հատը նրան ցապեմ, դա էլ վերցնեմ։ Այս էլ ուրեմն գրիչներ, մատիտներ, այդպես ֆլոմաստերներ, սև մատիտներ, մի խոսքով մարդիկ իրենց ցուցակներով բանով եկել են և ընտրություն են կատարում։ Այնքան շատ մարդ կա, դրա համար չեմ նկարում, բայց մինչև այն վերջը գնում է գրիչներով, տեսականիով, մի խոսքով հիմա փորձեմ այն կողմից էլ գնամ նկարեմ, ուրեմն ասել գրիչների տեսականին է, այստեղ էլ կան տեսեք մատիտներ, մասերներ, մի խոսքով այն ջնջվող գրիչներն են սրանք, գրելուց որ այդպես գրածդ կաղան մեջ ջնջել, այս էլ սովորական, այդպես գրիչներ, մի խոսքով գունավոր, կապույտ, սովորական, մի խոսքով տակն էլ աժոնդաներն են, աժոնդան արդին ասեցի երեխաները նշում են իրենց, մենակ երեխաները չէ, ստեղ մեջ մեծերն էլ են, գնում են և նշում են իրանց ծրագիրը, թե տվյալովը համար ինչ ունեն անելու, մի խոսքով այսպես պատրաստում ենք դպրոցին, մի խոսքով ես էլ մեր այսօրվա առևտուրի արդյունքում գնված տետրերն են, թարս էի դրել, 24-32 չափսի տետրեր, բայց սա 96 էջանոց է, իսկ սա 48 այսպես բարակով, սա էր մեզ մնում և սա էլ, ուրեմն այսպես բացեմ, ինչ-որ միլիմետրերով թուղթերին ուզել, այսպիսի թուղթեր պետք սա էլ գնեցինք, մի խոսքով մենք մեր առևտուրից վերջացրեցինք, մեր ինձ մնաց 2 գիրք, դա էլ երևի ինտերնետով զակաստամ, ինտերնետով պատվիրեմ, քանի որ ընդեղ խանութում չկար, չգտանք, կամ էլ հատուկ մասնագիտացված այդպես կուլտուրայ է կոչվում, որ գրքեր, գրնական պիտույքներ են վաճառում, այնտեղ գնանք նայենք, մի խոսքով դա էլ վերջացրեցինք մեր առևտուրը, ձեզ ասեմ լավ եղեք, լավ մնացեք, կհանդիպենք։